բարձ դա հանդերդ այն հայերում խոշորացույց հաղորդումն է ճանաչել իմաստությունը եւ խրատը իմանալ հանճարի գործերը ունկնդիրի թողների ինձ բազմիցս ծամծված մտքով հաղորդումս սկսելու համար սասողոմոնի առակներից մաշտոցի հայերեն թարգմանած առաջին նախադասությունն է դպրոցում սա սովորում ենք համալսարաններում լսում ենք տարբեր կրթական ու գիտական հաստատություններում երբեմն պատերի վրա փակցված պաստառներում կարդում ենք Լեզվի մասին ցանկացած քննարկման ժամանակ ամեն ամ պատեհ կամ անպատեհ բառի այն արտասանում, ինչպես ես եմ հիմա անում, բայց պետք է հասկանալ, որ mashtotsն ամենևին եր պատահական չի ընտրել այս նախադասությունը։ Մեր քրթօջախներում, հայերենի մասին մեր քննարկումներում արդյոք փորձում ենք ճանաչել օրվա իմաստունությունը եւ այն գնահատել հանճարի գործերով։ Մենք միշտ տարբեր առուկներով խոսում ենք հայոց լեզվի մասին, խոսում լեզվի պաշտպանության, անվտանգության մասին բայց արդյոք հարգում ենք մեր հայրենին ու արդյոք այդ հայրենին սիրում ենք թե հայրենը փորձում ենք օգտագործել մեր անձնական երբեմն շատ կենցաղային խնդիրները լուծելու համար դրանց փորձելով համահայկական բնույթ տալ Իմ համոզված ցանկացած խնդրի հիմքում сиրոպակասն է։ Այսօր մեր լեզուն խնդիրներ ունի։ Ուրեմն մենք այն քիչ ենք սիրում։ Ես համանունի դեպս այդպես եմ կարծում։ Խոշորացյալի յեթերում այսօր հայերենի լեզվական խնդիրների ու сиրոմասին ենք խոսելու՝ լեզվի, բառի, խոսքի համ դեպս сиրո։ Տղավարում աշխատում եմ ես Անի Մինասյանը, գործընկերս Արմեն Վարդանյանը, իսկ մենք հյուրընկալել ենք լեզվի կոմիտեի նախագահ լեզվաբան Դավիթ Գյուրջինյանին, վարիձ Պարոն 30 տարում Հայաստանում ու նաև աշխարհում տեղի են ունեցել հասարակական ու քաղաքական շրջադարձային փոփոխություններ, հասարակարքերի ու աշխարակարքերի փոփոխություններ, հեղափոխություններ։ Հայերենը որպես ապրոխ լեզու այդ փոփոխություներին որքանով է արձագանքել, կամ ավելի ճիշտ մենք որպես հասարակություն ինչքան ենք դույլ տվել, որ լեզուն արձագանքի դրան։ Չաթ ընդգրկուն հարց եք տալիս։ Լեզուն ամենազգայունն է։ Նա արձագանքում է ամեն ինչի։ Նոր հասկացություն ծնվեց, լեզուն արձագանքում է նոր բառ ստեղծելով։ Գյուտեր արվելին պիտի անուն տան եւ լեզուն արձագանքում է։ Դժբախտաբար այդ գյուտերի զգալի մասը մեզանում չեն արվում եւ այդեն այդ դեպքում թարգմանում է այսպես արձագանքենք դրան ը քարքաբիչական փոփոխություն եղավ խորթային հայաստանի ժամանակաշրջանում գրքին հայերենը հրճակված էր իբրև պետական լեզու բայց օրինակ ճունեինք լեզվի մասին օրենքը անկախության շրջանում հետ խորթային շրջանում առաջին քայլերից մեկը եղավ հայերենին այդ կարգավիճակը իրապես իրականում շնորհելը եւ դա ամրագրեց լեզվի մասին օրենքun, որը ընդունվեց 1993 թվականին։ Շատ կարեւոր է, երբ վերահաստատվեց կամ հաստատվեց գույսը։ Այլընտրանքի լիարժեք իշխանությունը ամենուր էք ի՞նչ բոլոր դրական հետևանքներով դուք գիտեք որ խորթային շրջանում ռուսական դպրոցների մեծ ցանց կար Երևանը համարյա թե ռուսախոսության կենտրոններ դառնում որովհետև շատ էր աշխատավայրերում, ընտանիքերում եւ այլն հաղորդակցվում էին ռուսերեն այդ վիճակը կարճ ժամանակում փոխվեց։ Եվ ասում եք փոփոխություններ համաշխարային այո այ, համաշխարհայնացումն էլ այդ գլոբալացում կոչվածը բերեց իր մարդաբերները նորաձև բարերից են ասում եւ մեր ուղղությունը գնաց նաեւ դեպի անգլերեն։ Հիմա շատերը սովորում են եւ լավ են անում, բայց Բարեբախտաբար մենք փողոցներում, աշխատավայրերում քիչ կը լսենք, որ հայ մարդիկ իրար հետ հաղորդակցվում են անգլերեն կամ լուրջ թեմաները քննարկում են որևէ օտար լեզվով։ Նշանակում է, հայերենի իշխանությունը հաստատված է, բայց պահել է պետք, որովհետև մեր երկիրը մեծ չէ, հզոր չէ այերեն խոսողների տիպը եթե սյուրբքնեն հաշվենք նվազում է եւ սահմանափակում է մեր տարածքը հայախոսության տարածքը ես չեմ կարող վստահասել որ օրինակ հայաստանից դուրս որևէ տեղում կարող են ասենք տեխնիկայի պետական կառավարման գործության զանազան հարցերով մեծ քննարկումներ լինեն։ <coughs> Աշխատանքի պահանջում դա։ Ա, Դուք նշեցիք խորթային շրջանը, խորթային շրջանում կար մի բան տերմինաբանական կոմիտե, որը կանոնակալքում էր լեզուն, որը ամեն տարի հրատարակում էր տեղեկա գիտա կոմիտեի եւ բարարանը եւ, բար և ստերցյան լեսուն ինչ որ ծովով փորձում էր կանոնակարգել հասարակության համար այսօր մենք կարծես թե ճունենք հա կանոնակարգում լեսվի այսինքն մեք անիջե շտում անեմ որ տերմինաբանական կոմիտեի տեղեկագիրը ամեն տարի լույս չեր տեսնում շատ լավ կլիներ որ մենք Ամեն տարի ունենայինք այդպեսի տեղեկագրեր, մեր բարերանները շուտ-շուտ դարմաց្វային, ինչպես ուրիշ տեղերում դառվում է մեծ երկրներում եւ այլն, կամ ուրشادիր իրենց լեզվի նկատմամբ ծախ ընտիշ հասարակություններում։ Բայց որոշումները ճիշտ է հրաپارակվում էին մամուլում եւ պարտադիր էին կատարման համար հրատարակչություններ, քմբագրություններ, այդ թվում ռադիոն եւ վերուստատեսությունը հադուկ նշում էին նույնիսկ որ այսպես պիտի արտասանել, այսպես պիտի գրվի, գրվի այս կամ այն բանը։ Բայց չմորանանք ժամանակաշրջանը, խորթային միություն։ Ոդ, որի մասն էր խորթային Հայաստանը որոշումը ընդունվեց պարտադիր էր կատարման համար բայց լեզվի կանոնակարգման բան որոշումները դեռ ոչ խորթային տարաշրջաններ եղել չմոռանանք հա կարդինալ ռիշելյեն երբ սկսեց կանոնակարգել ֆրանսերենը որպես լեզու <k> որպես պետական <ruhim> <sensitive Pride> հօրթակուսան միջոցով պետական ցորձը բայց ես հասարակարքի խստության եւ խստապահանջության պետական մասին եմ խոսում նրան փոխարինեց անկախության շրջանում հայերենի բարձրագույն խորուրդը եւ կրկին որոշումներ ընդունեցին լեզբաբաններ եւ ուրիշ մասնագետներ բայց այդ որոշումները այն բես չեյն կատարվում ինչպես խորտային շրջանում օրինակ կոլեգիա բարի նախարարության կոլեգիան չգիտեմ ինչ համարժեք հայերենի բարձագույն խորհուրդը առաջարկեց վարչանի հիմա մեզ լսողներից լսողներից քանիսն է դա կարդացել որևէ թերթում կամ լսել հեռուստատեսությամբ եւ ռադիոյով կայլազնի եւ բարեհորինվել, ստեղծվել, առաջարկվել դրա համարժեք, բայց չկիրառվեց։ Չկիրառվեց նշանակում է այդ որոշումը մենաս դիվերա։ Եվ կարող է նաև ուրիշ դեպքեր։ Հիմա մենք այլ բան ենք մտածում, այդ մարմինը չկա հիմա, հայերենի բարձագույն խորհուրդը չկա, պայմաններն են փոխվել եւ նաեւ այդ կարգապահությունը գուցե նաև հաշվի առնենք, որ պիտի առաջարկվածը իսկապես ընդունելի լինի։ պիտի լավ հաշվարկել, գուցե նաև փորձել եւ այլն։ Հիմա մենք առաջարկում ենք կամ լեզվակարողացման միջոցով ներկայացնում ենք սա, մյուսը եւ այլն եւ թողնում ենք մարդկանց, որտեղ լեզուն անդա տարազ ազատություն է, սիրում եւ այդ քաշկանդումները նրան կարող են վնաս հասցնել։ Որոշ տեղերում նաեւ փակուղի։ Հիմա լեզում բնական զարգացում անկախ պետական միջամտությունից ստեղծում է զուգահեռություններ, ժողովրդական լեզում, կամ ուղակի գիտական խոսքում էլ նույն հասարակության համար երկու դիտաբառ կա և ինքնակարքավորվում է այն որը ընդունելի չէ մերզելի լավ չի հնչում ականջին եւ այլն ժամանակի ընթացքում սահուն դուրս է մղվում եւ մենք տեսնում ենք լեզվի բնական ընթացքը բայց պիտի ասեմ որ հանկարծ մարդիկ չմտածեն թե ամենաթողությունը ինչ ուզեմ կանեմ վարդ բառնել թե ով կգրեմ, որովհետև ես այդպես եմ լսում։ Չէ, գราวոր խոսքի, գราวոր մշակույտի ավանդույթը երբեմն շատ ավելի զորավոր ուժ է, քան մեր ընտունած որոշումները, որոնք կարող են նաև հաջող չլինել։ Այնver Հայաստանում կան լեզվական խնդիրներ եր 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 եր, եւ մեր լեզուն խնդիրներ ունի, ակնհայտ է, բայց նաեւ Դներեցեք, ի՞նչ խնդիր ունի հայերենը։ Հայերենը խնդիր չունի, իրականում մենք voilà, ունենք խնդիր։ Մենք կխոսենք այդ մասին ռեպորտաժը լսելուց հետո, բայց նաեւ հնարավոր չէ շնկատել, որ վերջին 10 տարում մեր երկրում մեծ թափը առել թարգմանչական գործը եւ մեր գործընկեր Մարիամ Հովսեփյանը հենց այս թեման է վեր ռեպորտաժ պատրաստել, լսենք ու վերադառնանք։ Այո։ 40-ական տարիներին հիմնականում համաշխարհային գրականության թարգմանությունը կատարվում էր ռուսերենից անկախության առաջին տարիներին թարգմանված գրքերի թիվը նվազեց։ Սակայն ժամանակի հետ աստիճանաբար ապատկերը փոխվեց։ Սկսեց աճել հայ ընթերցողների համար անծանոթ հերենակների այն երկերի թարգմանությունների թիվը, որոնք չկային ոչ հայերենով, ոչ ռուսերենով։ Զանգակ գրատների ցանցի մշակութային ծրագրերի ղեկավար Ասգի Քոհանյան։ Թարգմանվում ոչ միայն այն գրքերը, որոնք դեռևս թարգմանված չան եղել հայերենով, այլ նաև այն գրքերը, որոնք սովետական շր հարควան փաթան ելել։ Հայ ընթերցողը ունեցած հնարավորություն ընթերցելու իրեն ծանոթ հայտին գրողներին նոր բնագրային թարգմանությամբ են եւ ամբողջական։ Այս տարիները գրականագիտը բնորոշում է իբրև թարգմանությունների նկատմամբ ընթերցողների վստահության շրջան։ Տարածված խոսք կա, որ հայերեն թարգմանությունը լավը չի ավել լավը, օրինակ ռուսերենը կամ անգլերենը կարթան, բայց վերջին շրջանում հայ ընթերցողները ընթերցում են հայերեն։ Թարգմանության համար գեղարվեստական գրականության նմուշներն ընտրվում են ելնելով երեք սկզբունքից։ Մեր ատարակչությունները որ շում են այն գրքերը, որոնք ունեն պահանջար կամ թարգմանիչներ, որոնք ցանկություն են հայտնում թարգմանել հայစկ ամայն գիրքը եւ վերջինը ընթերցողի պահանջն է։ Աստղի Կոհանյանն ասում է, որ հայերենի ցարգման ողջականությունն ա հարուստ չէ եւ ունի իր կոնկրետ լեզարանը։ Թումանյանը ճարենց ունենք մի քանի լեզուներով արտասամանում ապրող մեր հայրենակիցների համար հիմնականում դասական գրականություն։ Վերջին շրջանում туриստերի միջոցով պահանջարկը ժամանակակից հայ գրական այլ լեզուներով մատենադարանի թարգմանական մատենագրությամբ Աշնի Վարիչքո Արմուրադյանը երկար տարիներ ուսումնասիրում է հին շրջանի թարգմանությունները։ Այդ աշխատանքին զուգահեռ նա Իրամուսնու Արամ Թոփչանի հետ զբաղվում է ղեղարվեստական թարգմանությամբ։ Բանասիրական գիտությունների դոկտորը Հայերենա Հարուստ Նեզուե համարում հատկապես ղեղարվեստական գրականության թարգմանության համար նա ներկայացնում է նաև հանդիպող դժվարությունները ինչ հունարենը եւ լատիներենը մերած լեժներ են եւ բավական բարձ քերականություն ունեն։ Եթե պետ լատիներենի քերականությունը հունարենի համեմատ դուտ է մի քիչ ավելի բարդ, իսկ երբեմն դժվար է նրան մտքի թելին հետևելը։ Գրականագետ Աստղի Կոհանյանը նկատում է, որ յուրաքանչյուր թարգմանիչ իր ոճով է թարգմանում, ինչը հաճախ չի համապատասխանում հայերենի շարահ다ացությամբ ու լեզվամտածողությամբ։ Մեր լեզուն շատ հարուստ է եւ մեծ հնարավորություններ է տալիս, բայց որբիսի օգտվեն այդ ամբողջ հնարավորություններից, նախ պետք է թարգմանիչը շատ լավ դիրապետի հայոց լեզվին։ Հայ ընթերցողը բնագրից արված նոր եւ գրագետ թարգմանությունների կարիք ունի։ Թարգմանիչների աշխատանքը կատարելա գործելու համար Գոհ Արմուրադյանն առաջարկում է առաջին մովեն թարգմանական հմտությունները ինչպես նաև քաղաքական տյաշակը առևտրի ཐարմանության ոլորտը ཐարմանական ոլորտի խնդիրները շատ են դրանցով առավելապես բաղվում են հրատարակիչներն ու գրատները այս ամենի հիմքում աստղիկ օհանյանն ընդերցանության հանրայնացման խնդիրն է դնում ինչքան շատ ընթերցողներ ունենանք ինչքան շատ գրքերը տարածվում վաճառվում այնքան ինքն իրեն կլուծվի ոլորտի մնացած խնդիրները ཐարմանական արվեստի ներբությունները հաշվի առնելով ཐարմամված գրքերը մշտապես կգտնեն իրենց տեղը ընթերցողների գրապահարաններում դառնալով ոչ միայն աշխարհաճանաչողության այլ նույնիսկ մай որելու միջոց։ Հարգելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ, եթերում խոշորացույցն է, մենք այսօր զրուցում ենք <= Լեզվի կոմիտեի նախագահ Դավիթ Գուրջինյանի հետ։ Պարոն Գուրջինյան, երբ խոսեցիք կանոնակարգման մասին <= այս թարգմանական գրականությունը բավական շատ դրսից եկող ինֆորմացիան թարգմանելու ժամանակ մենք խնդիրներ ունենում ենք եւ անոնների հայացման ժամանակ եւ այն փոխարոցունների ժամանակ ժամանակին կարծես ավելի հեշտ էր ռուսերենը ընդունվում էր որպես հիմք եւ թարգմանվում էր հիմա կարծեք թե մարծը որոշում է մեկը կգրի Վաշինգտոն, մեկը կգրի Վաշինգտոն, մեկը կգրի Վաշինգտոն բայց սա գուցե թվում է առաջին հայացքից ոչ այնքան կարեւոր, բայց եթե լեզվական շտեմարանը զեվավորվում ինֆորմացիայի մի հսկայական mass սուղակի կօգյում է միայն այն պատճառով որ չգիտենք թե ինչպես պետք է այդ բարգերվի այ այտեղ կանոնակարգում պետք է լինի կամ կա այդպիսի կանոնակարգը շատ կարևոր հարց արձարծեցի այո այստեղ օրինակ խիստ կամ մասնագիտական մոտեցում պետք է որը եթե մենք տեսանք, երբ Հայաստանը դարձավ անկախ ու բացվեց աշխարհի արչեվ, այդ խնդիրները ցաքեցին։ Մեր միակ պատուհանը Ռուսաստանն էր եւ ռուսերենը հիմա օրինակ Չինաստանի հետ կապերը եւ Չինաստանի ազդեցությունը ամբողջ աշխարհում։ Մեր յերիտասարտ բանասերներից մեկը ինձ օրինակ նախագիծ է ուղարկել չինարենի եւ հայերենի այս համապատասխանությունների համար ընդունական եւ այլն մեխանիզմները դեռ ճունենք բայց շատ կարեւոր հարցը իրավական մեխանիզմ մարմին ստեղծելու եւ այդ բանը ընդունելի դարձնելու ճակաբին ճունենք բայց խնդիրը օրակարգային է հիմա ես ասում եմ չինարենը մեկ ուրիշը թարգմանությունները անում եվրոպական լեզուներից ասիական, արևելյան եւ այլն եւ թարգմանչի մտեցումն է այստեղ կարևոր դառնում թեպետ որոշ որոշումներ կան եւ գործում են բայց միջնորդաբորման ռուսերենը այդտեղ դեռ խաղացել է դրանք վերանայման կարիք ունեն և այդ մարմնի գույությունը կարծես ստանդարտ պիտի նշակվի, այդ ստանդարտը մենք կարող ենք մասնակցել, բայց այս բահին այդ ներուժը եւ իրավական մեխանիզմները ցավոք չկան։ Եվ դուք միանգամայն ճիշտ եք, նույն մարտը կարող է ցանցում, համացում մի քանի անունով մեջտեղ գալ կամ Կամայական մեկը հանկարծ որոշում է որ պրագան պիտի պրահա գրվի, Խորվաթիան մեկը առաջարկում է, բայց ինչի է Խորվաթիա չէ եւ այլն, մասնագիտական ներույժը եւ իրավական մեխանիզմները գումարած այս հարցը պիտի լուծեն դեռ լուծված չէ։ եվ? եվ մնում է, ներեցեք, թարգմանչի կամ այս կամ այս կամ այն մասնագետի հեղինակության բառը ի՞նչն է լավ չէ կարող է մեկը այդ հեղինակությունը չունի չէ չընթունի դիմացին այս մարդու հեղինակությունը չընթունի եւ սեփական լոցումտը լեզվի համար դահոկս է իսկ եւ ոչ մեն լեզվի իսկ ինչու չաշխատեց հա լեզվի բարձրագույն խորհուրդը գիտեք դա շատ տխուր ու ցավոտ թեմա է մի լեզվաբանները ճուզեցին աշխատել հա շատ լավ բարձակ դալիս շատ տխուր արցեկ դալիս որովհետեւ լեզվաբանների 1 2 հավաքի այդպես ներկայում ելել եւ նաեւ լսել եմ որ անդաթաշ առաջին հանդիպման իսկ խոսում էին յենթակայության մասին որ մենք ուզում ենք լինել երկրի նախագահին գից մարմին հետո վարչապետինքից ստեղծվեց տարիուկես գործեց մի քանի տարի առաջ ոչ մի որոշում չկա մեջտեղում կար վարչապետինքից կարա հերենի բարձրագույն խորհրդի հապագությունից առաջ բայց որոշում չկա, երևի չեկել իմանալ որ կա։ Չչ, Հետո Եյս, լուծարվեց, որտեւ հավաքվել, անդադար բանա viðջել ու որոշման չգալ՝ իրար չհանդուրժել, քելո քոսքը չլսել կամ քելո կարաճը չվերել եւ այլն։ Հիմա ունենք այս վիճակը։ Փորձը եղավ, կարծես մասնագիտական պատվախնդրության հարց է։ Չէ, չե, չենք ուզում տեսչությանը գից լինի այս ժամանակ լեզվի տեսչունը։ Ասում ենք, որ ուժեղ լինի այդ մարմինը, նախագայիներին ուզո տեսնել, վարչապետիներին ուզո տեսնել։ Այսինքն մեր լեզվաբանները իրենց ապելիեն սիրում, քան լեզում։ Ցավոք հիմա դուրս կգա, որ ես իմ գործընկերների մասին եմ ասում, բայց այդ բաները խոսակցությունները նաև իմ ականջով եմ լսել եւ հետո вороժ դեպքերում էլ պատմելով, որ մենք բարձր կարխավիճակ ենք ուզում։ Դու գործը արեք, մեջտեղում որոշում, մեջտեղ բերեք որոշում տեսեք չեն կատարի մարդիկ շնորհում են այդ որոշմանը եւ հիմա այդ նույն մարդկանց ասֆալեզում գործող մարդիկ են։ Բերես եւ էլի պիտի ասեն, մենք կոմիտեինքից չենք ուզում դինել, մենք ուզում ենք լինել վարչապետինքից, նախագահինքից եւ այլն։ Հիմա ո՞րն է խնդիրը։ Լեզվի շահելուց ենք թե մեր անձնական պատվախտրության հարցը լուծենք։ Ցավալի, ցավալի արձանագրում է սա, որ Չեմ ուզում ձեր միտքը կկրկնել, բայց այդտիսի բան կարծես թե կա, որ անznական խնդիրը գերադասվում է։ Աշնապաշտություն է։ Ներեցեք, դե մեզանում մի էսպիսի հումոր կա, որ մեզ մոտ 3 միլիոն վարչապետ կամ նախագահը ա ա ա մոտավորապես այդ մտքի շարունակությունը։ Հա, ասենք, որ ասենք ոմիտեինքից, կասեն, ինչի կոմիտեինքից։ Առանց այդել կոմիտեն յենթական արմին է։ Հիմա ես պիտի օրինակ մտածեի, վայ ինչու բ디 լեզվի կոմիտեն իբրե պետական մարմին ենթակա լինի։ Այո, շատ լավ կլիներ, որ նա լիներ, ասենք, անկախ մարմին, լրիվ անկախ, որ կարողանար իր բոլոր գործառույթները իրականացնել։ Բայց այս վիճակում ծառայ իր այնքան, ինչքան կարող ես, այն կան, ինչ կան է, օգուտ տուր այնքան, ինչքան հնարավոր է։ Քո գործը արա եւ նախապատրաստիր այդ մյուս քայլը անկախ կլինի։ Հա, ես չեմ լինի, կլինի մեկ ուրիշը կգան ուրիշները։ Բայց դա կանեն հանուն Հայերենի եւ ոչ թե անուն անznական շահերի։ Այսքան չի անկեղծացել։ Հայերենը <laughs> միջազգային <laughs> լեզու <hye> չէ <hye> եւ այնքան շատ མ་արծ չի խոսում հայերենով բայց հայերենն այսօր ժամանակակից լեզու է եւ հասնում է հասնել տեխնոլոգիաների լեզվամտածողության ու ժամանակի հետեւից հայերենը առաջացնում է միջնադարում մենք դեգուսինգերորդ դարը ոսկեդարը եթե վերցնենք մենք հին հունարենից գիտական, իմաստասիրական, աստվածաբանական, դավանաբանական, քերականական, հրաշալի բարեր ենք ստեղծել терմիններ, եզրույթներ, որովհետև գիտության զարգացման ընթացը դանդաղ էր։ Եվ մենք այդ ներուժն ունեն էինք ու կարողանում էինք անել։ Բացեք հայկազյան բար առանը, սքանչելիս, քանչանում ես դե ինչեր են որինել մեր նախնիները բայց այսօր գիտությունը իր ենթաճյուղերն ունի այտ տեխնոլոգիաներ այնքան արագ են զարգանում եւ մարդկային ներուժը, մեր ներուժը կարծես թե չի բավականացնում բայց բարեբախտաբար էլիքան նվիրյալներ տարբեր սերումների ներկայացիչներ որոնք դիտակցում են որ այս գիտության լեզունը պիտի հայերեն դառնա։ Եվ մի անգամ սապատմել եմ, ինձ դիմեցին բարեր ուղարկեցին, որ ես օգնեմ տարիներ առաջ։ Ես տեսա, որ բան չեմ հասկանում ուղարկվածից, ու որտեվ դրանք նեղ մասնագիտական տեխնոլոգիական հասկացություն է պետք։ Հիմա վերադառնում ենք նախորդ փուլին։ Մենք որ կարողանան համագործակցել ինչպես համագործակցում էին Աճարյանը եւ Աբեղյանը ռազմական տերմիններ հորինելիս ռուսերենի ազդեցությամբ երկաթուղային, շինարարական եւ այլն։ Մարտիկ հսկաներ երկուսի անուն ամալ կարող եմ ասել հսկաներ էին եւ իրենց մասնակցությունն ունեցան տարբեր ոլորտների գիտական տերմինաբանության, կանոնարկման, ստեղծման, կարգավորման հարցում։ Այդ ներուժը մենք հատկապես լեզվաբանական այս բահին իջունենք կամ համակարգված չէ։ Բայց եթե մենք հետ մնանք, այո, այն ձեր վստահ հայտարարությունը, որ հայերենը ժամանակագից լեզու է կամ արդիական լեզու է, մենք խնդիր կունենանք պիտի երբեք երբեք չհանգստանանք, որովհետև լեզուն չի ծիրում այդպիսի դաթարներ, անգործություն, նա պիտի միշտ աշխատի, նա պիտի գիրարվի։ Բառը օրինեցին, պիտի գիրարվի։ Մասնագիտական զրույցից լսում, քեսը չես հասկանում, որովհետև դրանք օտար բառեր են, այս խող լեզուների բառեր են ըհա դա պես անգլերենի դա լեզուն կենթանի օրգանիզմ է ու պիտի իր մկանները ակտիվ պահեն։ Միշտ մարդը պես։ Այո։ Հորինեցին երկրորդ քայլը գործածելն է, չգործածեցին, նա քնում է ինչեվ իր ժամանակը գա կամ նիրում է, ինչեվ մեկը գա եւ արթնացնի։ Բայց ասացիկ փոկրատիվ ենք, մենք պիտի այդ շուկան ունենանք, երբ

Իմա կարող են ինձ երիտասարդներն ասել դե դա արը փոխվել է իմա թվային է ամեն ինչ ցանցում կա այ այնքան է լայթբես չէ այ ներեցեք մեր հաջորդ ռեպորտաժը հենց մոտավորապես այդ Ա, մասին է որովհետև ժամանակի հետ իր պահանջներն ենթելադրում նաև սոցիալական ցանցերը եւ, և, և ց, բնական բարարաններին եւ դրա բացը լրացնելուն հաճախ օգնում է արցածը լսենք մեր մյուս ցորց ընկերի պսի մե հովանիսյանին ու վերադառնանք Հայտար ինտերնետի խնդիրը բաժանվում է երկու մասի. առաջինը հայերեն գրելն է համացանցում, երկրորդը հայտար ռեսուրսներին միանալն է. օրինակ am.tiruit.girk.am և հայտար. օրինակ girk.hay Նման դոմեններ, որոնք վերջանում են .hy վերջավորությամբ, Հայաստանում 2000-ն են, իսկ latinatar.am վերջավորությամբ դոմեններ ունեցող դերույթները Հայաստանում կազմում են 40000։ Ինտերնետ հանրություն հասարակական կազմակերպություն ղեկավար Գրիգոր Սաղյանը կարծում է, որ պետք է ամեն ինչ արվի, որպեսի համացանցում գเรնք միայն հայերեն։ Շատերը օկտոբերտ են տրանսլիտերացիա, երբ որ հայերեն տառերը փոխարեն որ գործում են լատինական տառերը։ Ես օրինակ իհարկե չեմ կարողանում հասկանալ։ Այդ շատերը դա բացատրվում է նրանով, որ աստղնաշարք ունեն, բայց այսուր նման խնդիր ինստանել ոչ մեկը չունի, բոլոր աստղնաշարքները բան Գրիգոր Սարգյանը կարծում է, որ ցանկացած ինտերնետային նոր կառկավորում বেরում է հակառակ էֆեկտի։ Այսօր ամբողջ աշխարհը օգտվում է Google Translate-ից եւ կարող է նույնիսկ գեղարվեստական գրականություն թարգմանել եւ կարդալ։ Համացանցում հայկական բովանդակության ԱԿԿ նախաստի հայոց լեզվի տարածմանն ու կենսունակության պահպանմանը կնդlainվեն լեզվի գիրառության սահմաններն ու ցավալները։ Հայաստանի ազգային գրադարանը որպես հայ գրատպության խոշորագույն պահոց եւ գրադարանը գիտական կրթական մշակութային տեղեկատվական խոշոր հաստատություն ստեղծում է անդրաժեշտ պայմանները տեղեկության հավաքագրման, մշակման եւ այն աշխարհին ներթողներին բոլոր հնարավոր ուղիներով հասանելի դարձնելու համար։ Հայաստանի ազգային գրադարանի թվայնացման եւ հարատարակչական բաժնի վարիչ Նաիր ամելիք բեկյանը պատմում է, որ գրադարանը հագեցած է մասնագետներով եւ տեխնիկայով, եւ ամեն ինչ սկսած IT ոլորտից մինչ սկանավորում արվում է գրադարանի աշխատողների ջանքերով։ Գրադարանի համապատասխան բաժիններում թվ նաացվում են նյութերը՝ 길ք, թերտամսագիր, այնուհետև ներքին ցանցի միջոցով փոխանցվում են գրադանիյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյյ հսած պատճեն մեզ են ուղարկել մենք տեղադրել ենք համացանցում հասանելի լինի աշխարին։ Գրադարանի անձեռնմխելի բաժնում սկանավորվում են ամսագրերն ու գրքերը, յինք սկանավորումը ցույցում է, թե ինչ լրագիր է pakasում, մասնագետները փնտրում են ազգային արխիվից, մատենադարանից սկանավորում, լրացնում բաժը, հետո վերադարձնում։ Բաժնի ղեկավար Մարինե Սարգսյանը ներկայացնում է թվայնացման գործընթացը։ Բավականին ծավալուն աշխատանք է։ Լրագրերը մենք բերում ենք, ստուգում ենք էջ առ էջ, հայտնաբերվում են քայքայված էջեր, էջերը pakas տարի թվերը եւ էջերը լրացնում են գլխավոր գրապահոցից, ցործարույթ կատարում ենք, որը պիտի աշխատանք համարվի լի արժեք։ Այսօր ահռելի աշխատանք է կատարվում հայերենը համացանցում ներկայացնելու համար, իսկ մեզանից անհատներից մնում է ընթամենը այս պահից բջայինում կամ համակարգչում փտրել եւ գրել հայատար։ Հենց այս ռեպորտաժով էլ ավարտենք մեր ռադիոյեթերը, ովքեր ցանկանում են լսել հաղորդման շարունակությունը, կարող են այժմ միանալ Հանրային ռադիոյի Facebook-յան էջյու, էջին, ինչպես նաև հաղորդման ձայնագրությունը լսել ու դիտել Հանրային ռադիոյի ինտերնետային էջում, հաղորդումներ բաժնում armradio.am հասցեով։ Եթերում խոշորացույցներ մեր հյուրն է Լեզվի կոմիտեի նախագահ պարոն Գյուրջինյանը։ Պարոն Գյուրջինյան, խոսեցիք սոցիալական ցանցերից ու նորագույն տեխնոլոգիաներին ներից դուք Facebook-ում եւ ոչ միայն այնտեղ բավականին ակտիվ եք։ Այս ես չեմ սխալվել ասելով, որ դուք առաջին լեզվաբանն եք, ով այդքան հետեւորդներ ունի Facebook-ում եւ շատ և պահանջված է։ Ինչպե՞ս եղավ, որ Facebook-ը ձեր աշխատանքի համար սկսեց կարևոր դառնալ եւ շատ կարևոր մի բան, ինչպե՞ս եղավ, որ դուք հասկացաք այդ կարևորությունը։ <laughs> պատասխանեմ, որովհետեւ ես յերիտասար դեմ բազերից մի նայեք եւ տարիներին ապրած ես զգացի, որ դա մեծ մի դաշտ է, որը պիտի օգտագործել։ Օգտագործելը շատ ճезո իմաստով եմ ասում եւ այնտեղ ես կարելի ասել իմ գործնեայ անում, ինչեվ կոմիտեին ղեկավար դառնալը Օրինակ, մի շարք էի սկսել հանուն մերնի արդերի խորագրով, որտեղ լեզվական տարբեր դիտարկումներ էի անում, զրույցներ, ակնարկներ եւ պիտի ասել, որ շատ մեծ լսարան ուներ այդ շարքը։ Հալուրավոր արձագանքներ, շաբանուններ, կայքերը արտատպում էին եւ ընդերցողների կամ իմընկերների որդորով առաջարկով դա գրկույկի վերածեցի թղթային տարբերակն էլ կա բայց նա հիմա թվային աշխարհում թվային դիրույթում կա եւ իր գործանում է այդպես լեզվական, արորյական խնդիրների, սխալների massin արձարծումներ նպաստում էի կանոնակման առանց որոշումների ամեն ինչ পিডի օկտագորցել սատանայի այտ անգամ համագործակցել հայերենի շահը առաջ մղելու համար եւ հիմա կոմիտեն այո իշ էջ ունի իմ անձի ցերանը լեզվի կոմիտե է, էջը կա դիմատետրում կամ Facebook-ում YouTube-յան ալիքը կա Telegram-ում ալիք Instagram-ում ներկայություն Twitter-ում ներկայություն եւ մենք չենք հուսահատվում, օրինակ մես Facebook-ում հետեվում եմ 38000 մարդ է գուցե արդեն ավելին, Twitter-ում քիչ, մենք դրանից չենք հուսահատվում, որ վայ քիչ մարդ։ Մենք հույս ունենք, որ այս կարողությունը կգտնի իր հասարակ տիրոջը։ Եվ եթե մենք հայերենի ընդհանուր գործին այսպեսելենք նպաստ ^{*} բերում, պիտի դա անենք։ Այս գործում inheritassort խորհրդատուներ ունե՞ցել եք կամ ունե՞ք։ Իմ օկղականները երկուսն էլ inheritassort են։ Շատ inheritassort բանասերներ են, մեկը ֆրանսերենի մասնագետ է, մեկը անգլերենի մասնագետ է հայացքը այն եւ այրան լավ գիտեն մեկը իմ ուսանողուին է եղել մյուսին շատ մոտիկից գիտեմ եւ իսկապես օգտակար են լինում այս հարցում որովհետեւ ես կարող ե հասկանամ իմ սերընդակիցների լեզուն mm -hmm. թեպետ ուսանողների այդ միջճփումները մարզավիճակում են բավելին իսկ նրանք էլ իրենց շրջանակը գիտեն իրենց շրջանակի լեզուն կամ հաղորթակցելու հնարները, միջոցները եւ փորձում ենք դա անել։ Տեղակալած նույնպես երիտասարդ է ինձից ահագին, կրկին իմուսանուն ելել ֆիլիսոփա է։, է Տեսնու եք ինչ բունջ է։ Այո, միայն չոր լեզվAbandon պիտի լինի։ Պիտի տարբեր երանգներ լինեն թիմի մեջ, որ այդ թիմը կարողանա աշխատել։ Լեզվիկոմիտեի մյուս աշխատակիցները հիմնականում բանասերներ են, որոնք, ասենք, հետևում են ռադիոյի եւ հեռուստատեսության, գայքերի եւ թերթերի լեզվին ու ամփոփագրերին պատրաստում։ Այսպես բազմակողմանի ճակերտներում ասեմ, հարցակում են գործում եւ և արժանանում ենք նաև հանիրավի կնդատություն երբեմն չեն հանդուրժում մեր փոքր անհաջողությունը կամ մի քիչ սխալվեցիր կարող են դաժանորեն պատժել իրենց արձագանքներով դա արդեն հասարակության կրտվածություն, կրթական մակարդակի, հանդուրժողության ցուցիչն է։ Մենք դա հասկանում ենք եւ ճիշտ է ցավ ենք ապրում հոգու խորքում, բայց քանի որ դա անում ենք մեծ ասքանչի նկատմամբ, հայոց լեզվի նկատմամբ այդ գործը այդ նպատակով է արվում։ Ներողամիտ ենք լինում մեր հայրենագիտների նկատմամբ, որոնք այս 100 կամ 1000 լավը դնում են Միկոմ եւ մեկ անաժող բարի, չգիտեմ, հրաապարակման ժամանակ կարող են դաշանորեն արձագանքել։ Ես գիտեք, ես պահպանողական եմ, էջերը Facebook-յան ցույցը իմ համար կարեւոր են, բայց ոչ այնքան կարեւոր, որքան, ասենք, բարարանը։ Ես պահպանողական եմ եւ աշխատանքի տեղից սիրում եմ բարարանը բացել, բարարան օգտագործել։ Ամեն անգամ փարքաստոհի մնայվ է ինտերնետտային էջում մենք ծածկայթը, կայս մեծ, այսպես ասած, բարարան հայդինի բացատրական մեկ ակադեմիայի մեկ աղայանի հերտարակվել է մոտ 50 տարի առաջ։ Եվ լուրջ խնդիրներ միշտ ունենում բախվում եմ երբ փորձում եմ հասկանալ ինչպես այդ երևույթը mecknabanel ինչպես գրել այդ բառը որը բառարանում չկա էի չեմ ասում որ երբեմն вороժ լեզվաբաններին որոշ լեզվաբաններ եթե իրենց դուր է գալիս, ասում են բարարանն այեթե դուրը չեն գալիս, ասում են այդ բարարանը դինա։ բան։ ը այնք ինչ ունենք բարարան։ բացա դու մենք ունենք լեզվի ամբիոններ, լեզվի ինստիտուտ, լեզվաբաններ ինչ ունենք հայերենի բացատրական բարարան։ Ձեր մատը տարակ դրեցի կամենա ծավուտ գետի վրա։ այդ մասին քանիցս հոսվելը եւ եւ ուրեմն մենք terացել ենք մի կետում, որ բաց ենք թողել տասնամյակներ։ այդ ներուժուննենալով ծերտվարքած Լեզվին ինստիտուտ, համալսարանական ամբիոններ եւ ուրիշ մասնագետներ մենք չենք ստեղծել, ասում եմ փողը տվեք, ստեղծենք գիտեք դա ճիշտ է՝ ինքը ֆինանսավորվի մեծ գործը բայց լեզվաբանները գոնե լավ գիտեն որ շատ ու շատ մարտիկ շատ ու շատ բառերներ ստեղծել են այդ տանըստած նոինաչարյան <laughs> եւ այդ մեծ ֆինանսավորման ակնկալիքը չեն ունեցել իսկ եթե ստեղծել են իր ճանապարը գտել է հերատարակվել է հասել է ընթերցողին Համբով պիտի estés են այդպեսի գործերը, կոլեկտիվ աշխատանք պիտի լինի, ակադեմիականի մեծ խումբ է։ Աղայանը մենակեր, բայց իր աշխատանքը ënվել է ակադեմիական քարտարանի վրա, ակադեմիականի։ Դերակարիքը կա եւ մենք զրույցի սկզբում ել ասացինք, որ ուրիշ լեզուների համար <th> բարարաներ կան։ Բարբերաբար, երբեմն ամեն տարի դրանք լույս են տեսնում, եթե առանձին մեծ չէ, ապա գոնե նոր բարեր եւ իմաստներ խորագրով։ Այդպիսի ប្រាក់ներ ունենք մենք, բայց այսօրվա յերիտասարդը չի կարող, ասենք 2000-ական թվականների բարապաշարը տեսնել բարը անում արտածոլված։ Օրինակ մենք մի խորագիր ունենք՝ Կայքում եւ Էջում այսօր վայերենը այդտեղ բար վերաբար արձարծվում են նոր բարեր, շատ գործածվող բարեր, հին բարեր, որոնք մոռացվել են, բայց կարելի է շرجան առել թեմատիկ խմբերով են դրանք ներկայացվում, բայց դրանք առանձին հགྲապարակումներ են, բայց այն հիմնարարը, որի մասին դուք խոսում եք մենք տակավին չունենք բայց ուրիշ լեզուների բար առաններ են տեսնում ծվարածաբալ որտեղ բարբաշայի տեղաշարժերն են անկամ արտացոլվում այս բառը նշան կա դիմացը ավելի ակտիվացել վերջին շրջանում տասնամյակներում այս մեկը ոչ այս մեկը նոր իմաստը ձեր կբերել Դե՞չե մենք հիմա այդ երբացումն չե բար առնացել է։ Իմաստների այն համารակալման մեջ է արդեն փոփոխություն կա։ Այս իմաստը վեր է բարձրացել այն միューズը, կարծես այլ ճի գործածվում բարը այս իմաստով։ Հիմա ես մի շարք ստեղծեցի դիպրոցականների համար տարբեր բարերանների՝ ուղագրական, հոմանիշների, հականիշների Մեքենան ունը շատ լավն է։ Բարեկիրթ այերենի, հիմա բացատրականն եմ այսօր հանձնել ուրատարակչության էդիտ պրինտերատարակչությանը եւ անգամ այդտեղ այդ բարանըստեղցելիս, այդ այդ որ ընդամենը 1000 բար է բառունակում եւ պատկերներ կան նաեւ вороժ դեպքերում, ես զգում եի, որ մեր այդ ունեցած բարանները շատ լավն են, բայց նորի կարիքը կա բարը pakasում է, այս բառը չկա, այսիմաստը տեղաշարժ է ունեցել, այսպես գրեթե չեն ասում հիմա եւ այլն, եւ այլն։ ը երկու բան կա՝ հասարակական պահանջ, պետական ապտվեր եւ մասնագիտական կարողություն։ Այս երեքի համատեղման դեպքում մասնագիտական ներուժ Մենք կունենանք այդ բար առաները, մենք չենք կարող դրանք չունենալ։ Որևէտև, Ձեր ասած, մենք հետ կմնանք չենք բավարարի։ Ասենք մեկը ուզում է հայերեն սովորել, մի քիչ սովորել։ Գαλλից ասում եմ մի բար առան տվեք, մնացած գործը ես անեմ ինքնուրույն, թող սա լինի իմ առաջին օкնականը տեղեկատուն եւ այլն։ Ես ոմաճում եմ երբ ասում եմ որ մենք նորերը ճունենք։ Զրանք շատ լավն են, բայց նորերը ճունենք։ Նույնիսկ կարող է զարմանալի թվալ, բայց մարդը ուզում է տարատեսակը <th>նոր դեսնել, ակնահաճու։ Երբեմն մենք մենք մեծ տարած çap են ուզում։ Այսպիսի թուղթ են ուզում։ Գույներ։ Գույներ են ուզում։ Այո, մի իմ ուղագրական բառանուն, օրինակ այս դժվար բառերը ուրիշ գույնով են դառերը ասենք վարդի չա, այդ ճա այսօր ճարճարված վարդի դեն կարմիր է թե կապույտ է իհը չեմ հիշում հա մենք մտածում ենք անպայմանորեն դառնալ գիտության դոկտոր գիտությունների դոկտոր դառնալ պրոֆեսոր տիգնոցը բան վարիչ դառնալ եւ այլն բայց ով ցև գործը եւ ծանր աշխատանքը ով պիտի անի դիան չէ մարդիկ Ուրիշները պիտի անեն, չէ՞։ Մենք պիտի անենք։ Այս շամպիոնը ծիծ պատած խանից ի՞նչ մոտ հարց առաջացավ։ Կան բազմաթիվ հայագիտական ամբիոններ աշխարհով մեկ։ Եվ մենք ամեն անգամ ասում ենք հայագիտական այս շամպիոնը, այս համացանցը։ Ինչ ռարաններով են սովորում հայերենը, ինչպե՞ս են ուսումնասիրում հայերենը բеди մոտիկից դեսնեք այդ հայագիտական ամբյոնները եւ այդ հարցը այլ կերպ գուցեք ձևակերպեիք մարտը եւ ուսանողը շատել չեն ուսանողները գիտե՞ք շատ քիչ են այդ ուսանողները որոնք հայերենը սովորում եւ դա դրված է հիմնականում դասավանդողի ու սերին որտեղ հիմա մի ուրիշ հարց կտակ բա Ինչ դասագրքով են սով, բառայինը միքո, բա ինչ դասագրքով են սովորեցնում, չէ՞ որ ասենք Հայաստանում դասագիրքեր շատ կան։ Դպրոցական, համալսարանական, այս հարցում լավ է։ Պետությունը հոգ է տանում եւ դրանք անդատար դարմացվում են, գեղեցիկ հրատարակվում, գունագեղ, լավ մտածված եւ այլն։ Բայց օտարախոսների համար ինչ են կանում նրանց համար ովքեй ուզում են հայերեն սովորել ինքնուրույն կամ մեկի ղեկավարությամբ անատոմական ջանկերով ինչ որ բաներ արվում են բայց որ գնա գրախանուտ մեկին ասեք գնացեք այսինչ գիրքը կա հա ռուսերեն հիմքով արվել են պառնասյան, բեդիդյան, գալիբյանը վաղուց բայց շատ է պետք բայց սպառողն էլ է պետք խնդիր է էլի ինչքան է քանիցն են ուզում ինչքան ընդարձակ է շուկան այդ աշխատանքը այդ ջանքը որ պիտի տապվի արթյոք արժե քանի հոգու համար բայց լեզվի արձուն պիտի չգնայլ պիտի ավելին ծախսել այդ գործը պիտի արվի որտեղ պիտի արվի որ, որ լինինավ մյուսը ցանկացողը տեղեկատուններ, դասագրքեր, ուղեցույցներ, զրուցարաններ այս կամ այն ճափով կան, բայց համակարգված չէ այդ աշխատանքը եւ չենք կարող գողանալ, որովհետեւ մի մի երկու լեզու է գիրառվում ընդամենը։ Բայց սյուրքը, բազմաշերտ է եւ մեր հայագիտները ունեն բարեկամներ, Նաև եմ, այլ, ասազ, որ որ նա դա նաև գնամիական եւ այլնից մեկը ասած որ ռուսաստանը օրինակ հայերենի դասընթացի գալիս են ռուս աղջիկներ որոնք զիրի արված են հայտարարի կամ նշանվել է կամ ամուսնացել է ուզում է իր մյուս քեսի լեզուն եւ մշակույթը <յտ> իմանալ հիմա դա էլ պիտի أش վառնել հիմա կարող է սողներն ասի այսինչից են խոսում այո դա շատ կարեւոր բան է Մարտը ուզում է ներառվել այդ շրջանակի մեջ։ Միջավայր, այո։ Եվ ուզում էլ հասկանալ, ինչ են խոսում վերջապես իր նոր բարեկամները։ Ա, Ես առաջարկում եմ իմ հաղորդումը մի հարցով ավարտել, որ գուցե դուք ասեք այնքան էլ հեշտ չէ։ ո, Խոսքը սեր է ու սերը շատ հաճախ պահանջում է, որ մենք իմանանք լեզուն, հա, որովհետև լեզուն այն միջոցն է, որով արտահայտում ենք մենք սերը։ Դուք լեզվաբան եք, դուք հայրենագետ եք, ըստայեմ նաև հայրենասեր եք։ Որոնք են ըստ ձեզ այն 3 բարերը, առանց որոնց մեր լեզուն կլիներ աղքատ։ Չէ, ես կարող եմ այսպես շատ երկար ասել բարեր, որոնք որոնք միշտ մեզ հետ են։ ասենք մայր, տարբերակը մամա, մա, мам, մամ, այդ բառանում կան, գիտեք, այդ բਾਰੇ գիր տայերենի բառանում դրել եմ եւ մայր, մայրիկ, մա, մամա, մամ, мам, մամ, մամ, դրանք մեզ հետ են միշտ։ Ու ոման կռիպեն տալիս, մամա չի կարելի ասել, ով ասած չի կարելի ասել աչքը բացում է երեխան, առաջին ընթույները երբ իրար կպցնում է, ասում է մա, հետո մամա եւ մյուսները արդեն գրավորում գրականում մայր։ ը մայրը մեկը իր բոլոր դրսեւորումներով այո ը շատ կարեւոր է մենք դասագիրքը 5-րդ դասարանի իմ գործընկերների հետ սկսել ենք եսից։ հը Ա, եսն է, եթե գալիս է մարդը, դեպքում աշակերտը։ Ես է, հետո նրա քույրը, եղբայրը, մայրը, հայրը, տատը, պապը, որտեղ այդտեղ մեր շրջանակը քանի գնում, մեծանում է եւ ընդգրկում ամբողջ աշխարհը։ Հիմա դուք քրայցիկ, որ արդեն 3-ով չեն համանապակվել։ <coughs> որտեղ մենք այդպես ընդհարցակում ենք մեր հայացքը եւ բոլոր մարդկանց ինք թվարկածների նկատմամբ մենք ունենք սիրո սիրո սկացումս սկաց մունքը եւ հետո գալիս են արդեն միューズ արաբերությունները դուստը ворթի թորそれք ընդանեկան կապերն են բայց դա մեր աշխարհն է հետո աշխարհը մեծանում է մենք նայում ենք երկինք, երազում ենք, աղոթում ենք ը՝ var ներքև երկիր, որի վրա կանգնած ենք, որտեղ ապրում ենք։ Շատ կարևոր է մեր աշխարհը։ Եվ վերջապես Աստուծո ստեղծագործության Զարթը, Մարտը ու այդ մարտուն անհրաժեշտ 4 արջերը հողը ջուրը օդը եւ հուրը ինքն իրուն են, չէ? Ինքն իրուն, այո, կարճ ու ինքն։ Ամենահին բառերն են։ Ես թվարկեցի հայերենի ամենահին հազարամյակների պատմություն ունեցող բառերը ու ու ինձ լավ զգացի այսպես։ Հայերենի հազատությունից որ մենք նրա գրողներն ենք։ Այստեղ էլ հենց ավարտենք խոշորացյալ այս թողարկումը եթերում հայերենի լեզվական խնդիրների ու սիրո մասին էինք խոսում։ Տաղավարում աշխատում է ես Անիմինասյանը, գործընկեր ես Արմեն Վարդանյանը, իսկ մենք հյուրընկալել ենք լեզվի կոմիտեի նախագահ լեզվաբան հայրենագետ ու ինչպես իմացանք նաև հայրենասեր Դավիթ Գուրջինյանին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։